իմ ուժը այստեղից եմ ես քաղում, իմ արմատները այստեղ են։ Իմ կողմից շատ սիրված կոմպոզիտոր Աշոտ Զորաբյանը ինձ նվիրել էր Ծիրանի երկու փոքրիկ ծառ, այսինքն ծառ չէին, ուղղակի շիվ, այո, և ես տնկեցի ինձ մոտ, իմ տան կողքին, բայց դրանք պտուղ չեն տալիս։ Եվ երբ որ մենք խոսում էինք միմյանց հետ, ասեցի Աշոտ, ասեցի Ծիրանը այնպես գեղեցիկ ծաղկում է, մեծանում է, փարթամ, լավ է զգում իրեն, բայց պտուղ չի կարողանում տալ։ Այդպիսի բարի հետ աշխատող կոմպոզիտոր ես քիչ եմ հանդիպել կյանքում, ինչպես կարելի է բարի հետ աշխատել, դա անում է Դավիթ Հալաջյանը։ Ընկեր բառը շատ պատվաբեր է, ըստ դեպքում որ ասում ենք մեր ընկերն է, որովհետև ես փաստորեն ընկեր եմ շատ մեծ կոմպոզիտորի։ Բախտ ունենք կատարելու մի ստեղծագործություն, որ անձամբ ես շատ եմ սիրում, և ինքը ընդհանրապես մի մեսա է, որ բազմաթիվ անգամներ կատարվել է, գրված օրվանից փաստորեն ինքը երջանիկ ստեղծագործություն դարձավ, որտեղ անդադ կատարվում է։